հոգևորության համար ոգաս արդարան ջոցերով տունում 36-ից 50 խոսք հարողանդրին կարձան կան գոչ ուտտում շատ պանձը կարձան։ Հարսեցին մեկ է կավաճի անոր ու իրեն հետ հացում է։ Անոր պարսեցյություն նկավ սեղանը ստար։ Եվ ահա կաղաքի մեջ մեղավոր կին նկար։ Երբ մացար ձանիկա հարսեցի տունը սեղանը ստեր է, չիչմը ամուշահոտ ջուղ բերա, երդենի կողմանան ոտկերում քով կեցել է, ուլար, արսունքով սսավանոր ոտկերը թրջել, գրխում ազերով սրտել և կամխյուրեր անոր ոտկերը յուղով կոցել։ Դու երբ տեսա հարսեցի մոր ձանիկա լավները կսել, մտքի մեջ, ասկա, եթե մարկայրա պիտի գինա տեղով է, եմ ինչպիսի կին են են տրջողը վանցին է ավոր է։ Իսուս պատասխան կու ավսավնոր, Սիմոն, հեզի բան ման են սելում, անարը սավ, սավ ավխապետ։ Հով տղովը երկու պարտական ուներ, մեկ է 500 դրամ, մյուսը 50։ Որտև հատուցանելու կարողություն չունեին, երկու կինը շնորեց, մազուցե, ամոսեն, որը ավելի պիտի սիրե ձանիկա։ Պատասխան կավ Սիմոն Սավ, ինձի այսպես կերվա, թե որը որ շատ շնորեց, անարսալ ու էլ դատեցի, դաղնալով դեպի այն կինը Սավ, Սիմոն, կտեսնես այս կինը, ես քո տունը կմտա, դու ոտքերիս ջուր չտվիր, բայց ասիկա իր արդյունքով ոտքերը ստրջեց, մազիլով սրտեց։ Դու ինձի համբյուր մեջտվի, բայց ասիկա հոս մտնելի մեր ոտքերս համբյուրեն չդատակեցա։ Դու իմ գրուխը ձեթով չոցեցի, բայց ասիկա իմ ոտքերս ամուշահով ճյուղով ոցեց։ Ասովար կսեմ քեզի, ներված են ասով շատ մերկե, վանձի շատ սիրեց, բայց որոն քիչ ունելի անիկա քիչ սիրեց։ Ուսավ անոր, քու մեղկերը ներված են, և անոր հետ սեղանը ստոնես սամ են մերջսել, ով է ասկարը մեղկերի թողությունում կտա, և սավ կնոջ, քու հավատքը կես պրկեց, գնա խաղաղության։ Սամ այրան մանգերանացին էր, և հաջորդ կլքում կարծում ենք, մարանակ գրանացին, և շատ հույլիկներ իրենց ստացվածքով հյուսին ծառայությունին անում իրանց կյանքի ուջը ներք։ Սիրելի, ինչ հոգևոր դասկա ես պատմության մեջ։ Հիսուսը գիտե, որ փարիսիցիները կեղծավոր մարդիկ է։ Մի քանդը պերվածա չէ, պարսինցին է կեղծավոր են։ Կեղծավոր մարդի տունը, այդ մարդը ավիրեց գնաց Հիսուս։ Իրանը պատակն էր, երկու կարևոր խնդիր լուծել է տեղ։ Մեկը պարսեցի Սիմոնին կարողանար ապաշխարության բերել։ Եվ այդ կինը, որ ուտի ներս կար, և այդպես կը գարսում թապեր, այսպսի դեղ սուր գրքում հին ուղթում էր չէ, նոր ուղթում էր միակնը։ Մեկի Սիմոնի մասին խոսեմ։ Ես Սիմոնը մտածում էր, որ եթե սամարկարել մի, Աստորեն Հիսուսին կազման լարվա բուկ է, բայց Հիսուս շատ հետաքրքիր հարց տվեց նրան, ասեց, ով տղովի երկու պարտական ուներ, մեկը 500, մեկը 500, վերջ ասեց ուղիղ դատեցի, շարունակություն տեսեք ինչ ասում, կտեսնես այս կինը, ես քո տունը մտա, ոտքերիս ջուր չտրի։ Դա որպես հույր, պետք է ոտքերի ջուր չտրի։ Ոտքերի լվար, հաշճարեց։ Բայց ասկա իր արդյունքով ոտքերը ստրջեց, մազերով սնտրեց։
Երեք դեմը ոտքերը ասում։ Դու ինձի համբյուր չտրին, բայց ասիկա հոսմնել, ոտքերս համբյուրը չտարվածա։ Դու ին կնուխը զետով չուծեցի, բայց ասիկա են ոտքերս անուշահոր յումով ուծեցի։ Բնայք, ես մտարդում եմ ես տես։ Եթե ես հանդիմանությունը ինձ առածել եմ Իսուս, ես կեննեի լավութերը, լացով կասեի ներիր, ես շատ մեղավոր մարդ եմ, շատ պիղս մարդ եմ, որ քոնմանին ոչ ոտքերի ջուր տվեցի, ոչ գլուխը յուղով ուծեցի, ոչ էլ համբյուր տվեցի։ Ես մարդը չզղջաց։ Ուզում էի, որ այդ փարիսեցի զղջաց Հիսուսը։ Եթե ուշադիր նայեք, ավելի շատ փարիսեցի հետ խոսած, քան կնոջ է։ Աստված չափաշարով մարդկանց է շատ մեթոդներ անում, որ ապաշարով։ Շատ միջոցները հնարում են մարդիկ ապաշարեն։ Աստու համար ուրախությունը, երբ որ դու զղջաց, իր համար պարծանք ավ որ դու զղջաց, հասկանաս մեղավոր ես, հետաքրքիր ես, ես զղջումը տեղի չունեցավ Սիմոնի մեջ։ Երանի մենք զղջալու հատկություն ունի։ Մենք ինչքան էլ մաքուր ունենք, դեռ զղջալու տեղ ունի։ Որտեղ Աստված ամեն օր ուզում է մեր հավատքը մեծացնել։ Որտեղ եթե հավատքը չմեծացավ, տեսեք, Մովսեսի հավատքը մեծացավ որևէ։ Հավատքը, որ մեծացավ, ասմա, Փարավոնի աղջիկը ձեռքի տակ է մտածել, որ որպես Փարավոնի աղջիկը որդի։ Բայց երբ որ հավատքը մեծացավ, նա չընդունեց Փարավոնի աղջիկը որդիս, մերժեց, ավելի ցանկացավ Աստծո ժողովրդի հետ չարչարվել, քան ստե մերժի ժամանակով զարթուն։ Մերժեց, նա հասկացավ մոր խրատը, որ քո Աստվածը Եհովան։ Դու Իսրայելցի չես։ Այդ հավատքը, որ մեծացավ, եթե քո հավատքը հիմք չունի, նա չի մեծացել։ Ուշադիր ասեք, այս կնոջ հավատքը որտեղ է։ Ես կին է քաղաքի ամենամեղավոր կանանցից մեկն է։ Նա շատ ռեստորաններով, խնջույքներով, կղջություններով ամեն կյանք ապրել էր, բայց նա կյանք չէր։ Ուշադիր ասեք կարևոր բան եմ ասում։ Աստված, որ մարդին ստեղծեց, ռմբուկներից շուրջ չեց և հոգի արավ։ Այդ հոգին նյութական չի։ Մեր հոգին նյութական չի, որ նյութով կերակրես նրան։ Մեր հոգին կերակրվի նրանով, որ այդ շունչը թչողի միջոցով կերակրի։ Նա է քո հոգու կյանքը։ Այս կինը տեսա, որ իրա հոգին աշխարհում կյանք չունի։ Եվ լսեց Հիսուս նոր կյանք է կարոզում։ Այդ ոտքը այնպես էր սիրում, որտեղ այդ ոտքերի մեջ կյանք է թթել։ Հավատում են այդ ոտքերը կյանք են տալիս իրան։ Ես համոզված եմ, նա որ ընկավ իր Սիմոն տերը, դեռ նրա հոգու աչքերը բացեց։
նա տեսավ այդ ոտքերը խաչմեն իր համար, տեսավ նա, որ այդ ոտքերը խաչմելու է գավար, այդ ոտքերը խաչմելու է, նա Հիսուսի երեսինքն արեց, նա արդյունք է դա, նա հասկանում էր ում ոտերի վրա խաչմելու է, այդ ոտքերը կյանք են դրել իրան, նա այդ ոտքերի մեջ կյանք է դնում, այս մենք Սուրբ Հոգի մեր մեջ կյանք չենք դնում, մենք կույր ենք, գրամար չենք դնում, մենք չենք դնում, այս կինը Հիսուսի ոտերի մեջ կյանք է դնել, բայց մենք Սուրբ Հոգու մեջ կյանք չենք դնում, դրաբար Սուրբ Հոգի շտացում եք, ինչպես եղբայրն ասեց, Սուրբ Հոգին հարստում եք, որտեղ մենք չենք հասկանում, ում համար են եկե հավատքի, Հիսուս, Հովանես էր ուներ քարոզում, ուներ Հիսուս էր քարոզում, երբ ինչ արկայություն էր քարոզում, ես մտածել ես ես մասին, մարդի մեջ կա մարդի արկայություն, իրա եսի հարկի արկայություն, մարդը 30 տարիա, 20 տարիա, 30 տարիա ունսում, դեր իրա ներսի հարկի անդյունակարից մի կտոր չի կոտրվել, որ փոխվի, մենք եկել ենք մեր արկայությունը վերջել, իրա արկայությունը վերջել, եթե դու քեզ չես կորցնում, այդ արկայությունը չես գտնի, եթե քեզ չես ուրանում, այդ արկայությունը չես գտնի, եթե խաչը չես վերցնում, այդ արկայությունը չես գտնի, ուզում ա դրամար բոլոր են հավատացյալները, որոնք դեռ իրանց հարկի մասին են նկատում, նրանք դեռ հոգևորությունից միլիոն կիլոմետր են, միլիոն եկերենք մեր հարկը կործնենք, աստուարկայություն ունենք, աստուարկայություն ինչա, արդավություն, խաղաղություն, ունություն Սուրբ Հոգով, այսինք եթե քո արդավություն, մարդիկ ինչ անում են, որ փառավորվենք, թե ատարնապես անում, թե ներնապես, ինչ որ անում են փառավորվելու համար, մարդը իր արտաքին դերերին ինչ անում է իրապարտեմար, պտի քո փառքից հրաժարվես, որ արտահայտում ենք այդ ինչ, ասկինը լրի մերջեց իր արտահայտումը, հետավ Հիսի ոտերի վրա, և տարը լացում է իր մեղքերի համար, ես կինը հավատաց, որ ես աշխարում կյանք չկա, իր հոգու կյանքը նյութական չի մեր հոգու կյանքը, մեր հոգու կյանքը Աստծու հոգին ծագալես, Աստծու ծագալես, իրա խոսքի ծագալես, եթե դու իմանաս հոգին ես, քո հոգու կյանքը միայն Հիսուսի մեջ է, իրա խոսքի մեջ է, ես հավատք եմ, կարուսվալ առաջաների մեջ, և նրանք ասեցին, ուր գնանք, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես, ուր գնանք, այս կինը հավատաց է կյանքի, հավատաց, որ կյանքը Հիսուսի մեջ է, նա գտել է կյանքի ոտերը, դրա համար սիրում է դեմ ոտերը, համբյուրում է դեմ ոտերը, Հիսուսը, որ հավություն առավ, այս կնոջ հանդիպալ առաջանքը, այս կինն է իրան պտրում, այս կինն է իրան կորանում, բայց աշեկորդներ ուրեք, եթե ուզում ենք երկին գնալ, Հիսուսի ոտերը դարձում կապենք,
Եվ գրկել է ոտքերը համբիրել։ Մենք արժանիքը հիշում ենք, որ համբիրել։ Բայց Աստված մեզ իրավունք հատել։ Զղջալ։ Տեր, ինձ էր զղջալու հոգիտուր։ Ես էլ եմ ուզում արձում հավել քո ոտքերի վրա։ Քո ոտքերի մեջ մի կյանք տեղամ, որ չկա ես աշխարհում, իխտաներ քույրեր, այս կինը, ինձ համար մեծ օրինակ այս կինը։ Ես աշխարհը լացնեմ, ասում եմ, ինչ կլի, երանի ես միշտ կարողանամ արձում տալ քո ոտքերի վրա։ Միշտ կարողանամ համբիրել քո ոտքերը, որ ձեր ոտքերը խաչվել ինձ համար։ Եղբայրներ քույրեր, դուք չեք պատկերացնի, ինչքան քաղցրալ է այս աշխարհում։ Ես 50 տարվա արդեն հավատքին չեմ, մի անգամ չի եղել, որ ես ստաս լացեմ իրավոտերի վրա, ու պետություն չստանամ, չի եղել։ Մահվան ճիրապետ մեջ ենք ապրել, փորձանքների մեջ ենք ապրել, դժվարությունների մեջ ենք ապրել։ Ես ամբերացյանը որ գնացի, ես ապրեցի մի կյանք, որ մեռնել է ուզում, ապրել չէ ուզում։ Ասում տեղ Աստված, հոգիս վերցրա։ Բայց նա կյանք տվեց ինձ, եղբայրը չքուր։ Եթե իմ առաք Հիսուսի չկար քաղցրա, եթե նրան չգտնենք մենք, մեր համակը մեզ անունը, երբ որ իրա հետ մեր հարաբերությունը ուժեղ անունը, ասենք մենք անում ենք դեպի նա, ինչքան մենք անանք իրա հետ, մենք ան մեր համակը կան չէ, որտեղ նրա խոսքերը ինչքան մտի խոր մեջ, ինչքան առավելություններ կան հավատքին կաչին։ Ես նել հետաքրքիր եմ կարդում, դես վերջի ժամանակները, այդ տեղը շատ անգամ եմ կարդացել, բայց ուշադրություն չեմ դարձրել, Սուրբ Հոգին չի կանգնեցել։ Ով դես, դու մեզ ապավեն եղար, ազգից մինչև ազգ, մեր ապավեն դու ես, լեռները ծնանել առաջ, երկիր աշխարհ ստեղծել առաջ, հավիտյանից մինչև հավիտյան դու ես Աստված, դու մարդը հոշիկը դարձնես ու կսես, երբ դարձեք մարդոս որդիներ, ուշադրություն դարձեք ինչ ագրացնել, լեռները չղած, աշխարհ չղած, էստեզեր չղած, մարդություն չղած, աշխարհներ չղած, հավիտյանս, հավիտյանից դու ես Աստված, քո ավատքը երկարատև կապչում, մարդը թոշի է դարը մարդից, քո ավատքը կարուցի Աստծու խոսքի վրա, մի կարուցի երևույթի վրա, նա կա և նրա խոսքը ինչ որոշում անումա, ով կարարա խոսքի դետրանին, մի անոն ասեք աշխարում, որ Հիսուսի անունի կողը կարանդն է։ Պողոս Սարակյալ ասմա, ով են ես, ով ապողոս, աճեցնող Աստվածը, հավատքը, աճեցնողը Աստվածը, քո հավատքը, իմ հավատքը, աճեցնողը, ով Աստվածը, նա տեսնում այդ, ես Ավրամինչ ասեց,
ասես իմարջե քայլի եւ կատարյալ եւ ասինքն մենք հավատքը դառնալու ինչի ամեն սալ հասին հավատքի հավատքի աստծո որդու ճանաչելու միաբանությանը կատարյալ մարդ լինելու Քրիստոսի նման հասանելի մենք պետք է աճենք մեր հավատքը երկար չունի եթե այսպես չենք հավատում լերներ չղած, աշխարհ չղած, ոչինչ չղած հավիտյանս հավիտյանից դու ես ասանց հավատքը կդրվի երկարդից հավատքը երկարդից կապ չունի մեր հավատքը մենք իրան ինչ մայ քաղաքին, որ հավիտյան իրան է պատվենք, որտեր նայարկյան խազման, սայարկյան որ ճանաչեն ճշմարիտ Աստված, Հիսուս Քրիստոս որ թողեցին, որպես ես հավատքը հինքնա, նրամար ասում առանց հավատքը անմար Աստու երկանգետ խարնամարշությունի կովածք է, կովածք է, որ նա կենթանի է հավիտյանս հավիտերից։ Ես հավածք է դիտեն մեջ կավածքը, ես հավածք է, որ լերմեր չված, դուժմեր չված այս մանկա։ Եվ նա ասմա, իմ առունը սկանքելի է, այսօր աշխարհի մարդիկ կրզիներ են առնում, մորորակները հներ են առնում, ես նիչեր են առնում, սկանչերի պայար, սկանչերի պայար, որ լավ ապրեն։ Այս երիս, քո Հիսուս ասմա, ես եմ սկանչերի, ես սկանչերի հետ խորուրդա, որ ես սկանչերի կյանքը վրանիչիտ կարգում ենչ։ Եվ նա դարնակո սոր ասվածը, դարնակո հայրը, որ դու խաղավության իշխարով խաղության լսվեց։ Դու եկ է հավատաս, որ չիչ չկավ այս նակա, հավիտյանը զավիտյանից, եթե նա կավ հրհաշ չկավ, ինչ ես նելանում մարդից, մարդը մարդը քոշիչ իմ կարդացի ես, դարձեք նրանից, դարձեք ինձ նայեք, ինձ հավատացեք, իմ խոսքի հավատացեք, իմ խոսքի հեղեք, ես եմ որ եմ որ միտի կամ, շուտով նա կանու է, երան է նա որ պատրաս կլի Քրիստոսին, մենք ամեն որ մի պատրաս մենք պետք է ամեն օր մեր հոգու աշխարհը պետք է պատրաստ լինի Քրիստոսի մենք իրա հարսը այդ հարսը ինք իրան պետք է պատրաստի Քրիստոսը պետք է պատրաստենք սիրելիք մի նայեք ես աշխարհին մի նայեք երևույթին ուտելիքին ապրելիքին քեզ բանտերներին քեզ չտրին նայի նրան ես սքանչելի նայի ես սքանչելիով ապրի ես սկանչելի էտ խորում տարար, սկանչելին ես սովրասնի ամեն ինչ, ինչ-որ բանի հասել ես եսօր, կետի տերն ասնեք, ինչ-որ բանի հողվել ես, կետի տերն ասնեք, բայց մարդիկա հողվելու պոխայն հետ է դետում, հետ է դետում, բանակավելի սրպանան, Հայոս ու գրկի մեջ էր կա մարդիկ, որ հետ է հետունում, որ խամերոն է նավ հետ կնացին, ինչեր կենտանի դժով կիչան։ Հուդանար հետ կնաց, շատ մարդիկ հետ կնացին, հավատքը պետք է աչի, ինչպես, միջով անսել հասնենք հավատքի, աստծով որդու ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդ լինելու Քրիստոսի հասակի չափ։
Սամեր հավաքի։ Մենք պետք է ուտենք Տեր մեր հավատքը աճեցնում։ Տեր մեր հավատքը ինչպես աճեցնում, որ անտեսանելի տեսնեն։ Մեր հավատքը պետք է աճեցի անտեսանելի։ Հավատքը հուսացած առաջնում չէ զոհ բանը։ Ես հիշում եմ, հիշում ես որպես 20 քանի տարեկանին։ Համասանից երբ որ հրացրեցին, ես շատ ուրախ եմ հրացրում, իսկ ամար համար եմ հրացրում, ուրիշ բանիմար չեր հրացրում։ Հետ որձ հետ բան ենք, համ հերս ասեց առա սաղ մարդի, երկու ամիս եմ ունդ եմ որ ստանայի։ Ասի էր, չեմ կարոզում կստանայի։ Այդ ասնա, դու աշխարհի ամենա պախմատ մարդես։ 5 տարի պանջվակրություն տվեցին, իմնաս երկու ամիս էր տարի պրսնեի։ Հանա դու ինչ մարդ ես, ես ուրախության չատ չկարգություն։ Հանա ասեց, ինչ վրա ես ուրախանում, բան ասիրը դերեր նարի։ Ասեց, վերին ինչ կա, Հիսուսի կոմը տուն եմ ստացիլ եմ, բա, կարոզովներ հեց կային, կարոզովներ,
Ես նայն է յասկյանը չի համապատասխանում։ Ես հրացել չունեմ։ Բայց այն ծերերը, ծեր տատիկները, նոյեմ տատիկները շփում են։ 104 տարեկան նանցի շատ հոգևոր բան սովորեց։ Սրտի է մարդկանց է, որոնք սուրբ սրտով Աստծուն պաշտում են։ Սուրբ հավատք ունեն, Աստծուն են սիրում։ Բայց դու շփվում ես քո խելքի իման մեկի հետ, որ քեզ խելքի հանում է և դու ես բոլորում նայել ես։ Իրար հետ քաշվելու դու մեծ ժողով։ Սուրբ ապրեք, մեր Աստված սուրբ է։ Լավ, մի տարի սուրբ չապրան, եւ մի տարի չապրան, 10 տարի չապրան, 20 տարի, պիտի անսուրբ վերնեն։ Հարցեր դարձրեց։ Մեր բարքը դիսուրբ լինի, մեր խոսքը դիսուրբ լինի, մեր Հիսուս ասը մեր ձեռքերը սուրբ լինի, մեր միտքը սուրբ լինի, մեր աչքերը մաքուր լինի, թե չլինի։ Մենք վերջը սուրբի հետ գործում ենք։ Եթե սուրբի հետ գործունես, սուրբի հետ մեկացի սուրբ կլես։ Դու քեզանով սուրբ չես լինի, դու քո զորությունով սուրբ չես լինի, դու որ խաչվես, նա ապրի քո մեջ, դու սուրբ կլես։ Պողոս Առաքյալիչ ասում, Քրիստոս է խաչելը, այլևս ես կենդանի չեմ, ի մեջ ապրում է Հիսուս Քրիստոսը, և այդ հավատքով ապրում ես։ Հարավորվի տիրոջ անում է։ Մենք եկել են, մերնենք, Հիսուս ապրում է մեջ։ Պողոսի նման պետք է ամեն օր խաչվենք, որ Քրիստոս ձևավորվի մեր մեջ։ Եղբայրենք ուր էր։ Նոյը որ դապան էր շինում, Նոյը որ դապան էր շինում։ Եթե դապանը որ շինում է, Աստված ոնց ասես մեր չի նշեն։ Եթե մի բան սկանաներ, դրսից ծտել, դրսից չծտել, այդ դապանը կդիմանար, հիմ մենք էլ ենք շինարարությունանում։ Մեր հավատքի հիմքը ո՞րն է։ Մեր հավատքի հիմքը սուրբ գիրքն է, թե ուրիշ բան։ Մեր հավատքը Հիսուսի խոսքի վրա է, ձեր անձերը շինել ամենասուրբ հավատքի վրա, սուրբ հոգով աղոթքանելու։ Ուրեմն քո հավատքը, ես նորից եմ կերպնում, շատ երկերում ասել եմ, սուրբ գիրք այնքան բարձրային համար, որ աշխարհի բոլոր հավատացյալ քարոզիչների քարոզները սուրբ գրքի էշ բարիեն չեն փոխի, որտեղ էշ բարի մեջ սուրբ հոգու շունչը կա։ Բայց մարդկանց քարոզների մեջ սուրբ հոգու շունչը չկա։ Դու հավատացեք Աստվածաշունչին, կառուցվեք այդ խոսքի վրա, կառուցվեք այդ խոսքը մեզի մաքրել, այդ խոսքը փոխել մեզ, այդ խոսքը մեզի աճեցնել, այդ խոսքը մեզի ձերել տարի Քրիստոս, այդ խոսքը մեզի մեկացնում Քրիստոս հետ, այդ խոսքը, այդ խոսքի մեջ ես քան անգամ կարդալուց տեսել եմ, սուրբ գրքի սուրբ հոգու շունչը դուրս է գալի եւ ներգործում այն վրա։ Բոլոր գիրքը Աստծո շունչն է, նրա մեջ սուրբ հոգու շունչը, որ այդ շունչի մեջ կյանք կա գրված է Հովի 33:4-ում։ Եղբայրներ քուրեր, այս գիրքը կյանք է, կյանք, այս կյանքի մեղրը, կյանքի ջուրը, կենաց հացը, կյանքի կաթը, ասպանորացի մարում են մեզ բանական ախարդախ կաթի պագես բոլոր չարություն մեկից կելով, պապագեր աջեր, մի չեն պրնի ջուրը, մեր հավատքը պտի աջի, պտի զորանա, որպիսի մենք կողմենք, հավատքը առանց գործերի վրա, ոչ թե Եսուսը, հավատքը փոխվակ քո ներսը, հավատքը աճեց քո ներսը, քո ներսը աճեց հավատքը, դու կփոխվես, դու կաճես, ոգևոր մարդ կմարդես, դու աշխատի Աստծո խոսքը հոգու մեջ, աշխատի հոգու վրա գրի, սրբի տախտակի վրա գրի, ոչ թե ստեղ, ստեղ գրում ես, ստեղ մոռանում ես, ես ապրել եմ դա եղբայրներ, երբ որ բան հստայես, այն ինչ որ ստեղից մեջ սովորել էի, դրանցով չնիքան չես։ Բայց այն, որ իմ սրտի մեջ գրված էր, դա մնաց մեջս, դա պահեցի ինձ։ Ես խնդրում եմ սուրբ գիրքը այնպես հավատացեք, այնպես ընդունել, որ գրի սուրբ հոգին ձեր սրտի տաքացնի։ Այդ տակ ինձ էլ կանքնի։
Dacă nu înțelegi o minciună, dacă nu înțelegi să puci, erau zilelor, priborului, în ampoși a pagnici ale Fanei Cruel. Este ce să le lasă, nu m-a avut în tăi astăzi. Mergi o urmă, că am avut acest lucru. Tot bolul îți hașeni, bolul îți stărbe. Dar tu, dar vreau să mergi o urmă, bașini să așa. Mergi bașini și nu e să așa. Mergi bașini Iisus Hristos la. Amen. Omule, te iertu, iertu la, chesti spații, uiși, voci pe tine, ce nu sunt? Asta o parte de viață de voci. Vorbim zi după mine, mașini, la dar nu ne să fii, s-o miciună, caro miciună, ușe, amenice, ca mei pot fi avut.